Խորհրդարանական մեծամասնությունը եւ ընդդիմությունը քննարկում են այն ձևաչափը, որով օրենսդիր մարմնում պետք է անդրադառնան փետրվարի 18-ից հետո հանրապետությունում ստեղծված քաղաքական իրավիճակին։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը հայտարարեց այս մասին։ Հայազգային կոնգրես խմբակցության անդամ Նիկոլ Փաշինյանը որոշեց դեմ քվեարկել բոլոր նախագծերին։ Նրա խոսքով ստեղծված իրավիճակի հետ կապ չունեցող քննարկումները ցածրացնում են առանց այն էլ հեղինակություն չունեցող խորհրդարանի դերը։ Հովիկ Աբրահամյանը հակադարձեց, քվեարկությունները ցույց կտան։ Մեծամասնությունը ընդունեց նախորդ որը քննարկված բոլոր նախագծերը։ Իսկ նոր ձևաչափի մասին որոշում գտնելը ըստ Դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանի կկայացվի ավելի ուշ։ Ընդհանուր հայտարարի գալը դժվար է։ Մինչ խորհրդարանում կորոշեն, թե ինչպես անդրադառնալ հետընտրական իրավիճակին, հանրապետական կուսակցության մամուլի խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը հորդորում է խուսափել ստեղծված իրավիճակը ճգնաժամային որակելուց։ Ինչ վերաբերում է ամենօր հնչող նոր հրաժարականներին, Շարմազանովը դրանք նորմալ որակեց։ Հրաժարականներից մի զարմացեք, քաղաքականությունը ինքը կենթանի process է, հրաժարականներ կլինի, պաշտոն, մի օր կարող այմանալ ես եմ հերոս, ինչ է դες կարճել պաշտոնները։ Հնարավոր է հրաժարական տան նաև այն մարզպետներն ու քաղաքապետերը, ովքեր լավ արդյունքներ են ապահովել Սերժ Սարգսյանի համար։ Քաղաքականության մեջ ոչինչ բացառել չի կարելի, բայց ես չեմ կարծում, որ որևէ մեկը պետք է իր վրա դնի շատ ավելի մեծ ֆունկցիա, քան դրված է օրենքով եւ ասի, որ եթե այս մարդը այսպես անգամ է, պետք է հրաժարական տա։ Շարմազանովի պնդմամբ ոչ հանրապետական կուսակցության խորհրդում, ոչ էլ գործադիր մարմնում չի քննարկվել զբաղեցրած պաշտոններից մարզպետերի եւ նախարարների աշխատանքից հեռացնելու հարցը։ Սակայն նիստում մի քանի օր առաջ նախագահ Սերժ Սարգսյանը կուսակիցներին ներկայացրել է իր եւ Ռաֆի Հովանեսյանի զրույցի մանրամասները։ Շարմազանովին դուր չէր եկել Ռաֆի Հովանեսյանի տարբերակը զրույցի մասին եւ նա հակադարձել էր, եթե հարկ լինի, իրեն կհրապարակեն մանրամասները։ Ռաֆի Հովանեսյանի արձագանքը կտրուկ էր, թող հրապարակեն ձայնագրությունը։ Հուսով եմ, որ իր գործընկերները, իր կուսակից ընկերները այնուամենայնիվ այսօր կամ երեկոյան նրան արդեն տրամադրած կլինեն իմ հայտարարության տեքստը պարզ մայրենի աշխարհաբար հայերենով, եւ դրան կարդալուց հետո ինքը արդեն կհասկանա, որ որևէ իր հայտարարությունների մեջ, մեղադրանքների մեջ ու իմ հայտարարության մեջ որևէ զուգահեռ չկա։ Եվ կարծում եմ, որ նման հայտարարության տեքստը կարդալուց հետո ինքը պետքա որ կարդա, որովհետև պետքա զերծ մնա այդ, երբ որ կարդա, արդեն ապագայում էլ ինքը չի հայտնվի այնպիսի դեհաճ իրավիճակում, ինչպես հայտնվեց երեկ։ Հետաքրքրվեցինք նաև, ժամանակը չէ, որ հրապարակեն հանդիպման մանրամասները։ Պարոն Հովանեսյանը ամեն հանդիպումից հետո ավելի շատ մանրամասներ ներկայացնում, իսկ ո՞վ է վաղը ավելի շատ մանրամասներ կներկայացնի։ Ինքը աստիճանաբար գալիս է մեր տարբերակին։ Կարնե Մանգասարյան, Ավետիս Ստավյան, Երկիրն այսօր։